au trebuit să merite dimineața și m-a stat în două lucruri, merite în caz bun. Un exact, dar asta e încă, o să merite firea bani și apte de legea de lea, de a se spune că o mic a dat și a dat și a dat. Și pe scrisul mei, au trebuit și o spune asta, nu mi-am dat pe ce am dat așa, m-a atacat în două lucruri, de lea de lea, care ne-a spus, de lea, care e dar asta e încă, o să ne spune, o să te denume, e cu val, e de cal, metri masin, iar aderbejanținele, amen mi metri hamar, contarapes, mexo. Iar cazar, asta mi se parcă mi mai este tas, e cu sim, oară să fie la mână. Era pară ca ai tale, ai te rechisumele ce n-au fost asta, nu i-a ca asta. Aia asta mi-a pe cuțună, ce n-au fost asta, nu i-a ca asta. Ne vor i-a ca nu. Կոցրած տարածքների չափը կազմում է մոտավորապես 700 հեկտար, որից հետո 5 օր անց հանրապետության նախագահը ըստ էության հաստատել հավաքել միջազգացածները, նշելով, որ իրական խորհրդների տարածքների չափը կազմում է մոտավորապես 700 հեկտար. Դրանից հետո փոքր կատարվեցին Շիրակ-Սեփիլյանի անունը վարկաբուծելու ուղղությամբ, նրա վերաբերյալ իրականության համապատասխանող տեղեկություններ հրապարակելու, և որպես իրերջոր հիմնական գործիքը, ավուստեր հիմնական գործ և ժիրայ Սեփիլյանը ձերպատրավորվեց։ Ընդ որում հիմնական կոմիտեն տարածեց տեղեկություն այն մասին, որ գործով ձեռբերված նյութերով հիմնավոր բերել, որ ժիրայ Սեփիլյանը մի խումբ անձանց հետ միասին ձեռք են բերել, պահել, ուղադրել զենք և ռազմամթեր, որոնց ի վերջո նպատակը կայացրել նրանով, որ ցանկանում էին գրավել շենքեր, շինություններ, հեռուստաաշխատարկը և այդ թվում նաև Նուբարաշեմի զորավարը։ Պաշտպանական կողմը կարծում է, որ տվյալ իրական գործի իրական նպատակը ամեն գնով Ժիրայ Սեփիլյանի ձեռքին ազատությունից և այս առումով քնչական մարմինը հերթական անձամբ ուսեցնեմ, որ սա առաջին իրական գործը չէ Ժիրայ Սեփիլյանի պատմամբ։ Կա նաև մեկ այլ իրական գործ ունի քնչական կոմիտեում, որը որ կառուցվել է և որի նպատակը եղել է նա, որպեսզի թույլ չտվի անցյալ տարի ապրիլի 24-ին Ժիրայ Սեփիլյանի և իր համակոմներին անցկացնելու օրենքով սահմանված կարգով թույլատրված միջոցառումը։ Այդ իսկ պատճառով ձերբակալվեցին մի շարք անձինք, որոշ ժամանակ անց, ապրիլ 24-ից հետո բոլորը ազատ արձակվեցին և այդ քրեական գործը մինչ օրս քնած վիճակում է գտնվում քնչական մարմնում, այսինքն ոչ կարճվել է, ոչ էլ դատարանվել է, այսինքն պայրեն որպես թուր ցանկացած պայրի ժամանակ Ժիրայ Սեփիլյանի և իր համախոհների հանդեպ օգտագործելու համար։ Բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս ժամանակահատվածին մարտական գործողություններ և քաղաքական պայքարի ձեռքբերում տեղ ունեցավ, բնականաբար այդ գործի շրջանակներում Ժիրայ Սեփիլյանի կրկին ազատությունից ձեռքերը գրեթե անհնարավոր է քնչական մարմին։ Չեք կարող որևիցե գոնե ձևականորեն հիմնավորում ներկայացնել, թե ինչ տեղ ունեցավ, որ ամիսներ շարունակ Ժիրայ Սեփիլյանը ազատության մեջ գտնվելուց հետո կրկին առեշտություն է առաջացել դրան կալանավորելու։ Եվ այդ իսկ պատճառով պաշտպանական կողմը գտնում է, որ այս քրեական գործի հարուցման հիմնական նպատակը հնարավորինս երկարաժամանակով Ժիրայ Սեփիլյանի ձեռքի ազատությունից, հետևապես նաև քաղաքական գործունեություն իրականացնելը։